Երեք Կալիֆոռնիայում դաշնային ու նահանգային ընտրություններ են կայացել։ Հայաբնակ քաղաքներում եւս տեղական կառավարման նոր մարմիններ են ձևավորել։ Գործընկերս Արտյոմ Երկանյանը Միացյալ Նահանգներում է եւ հետեւել է ընտրությունների ընթացքին։ Մենք կապ ենք հաստատել Արտյոմի հետ։ Արտյոմ, բարի երեկո, քեզ թերևս բարի լույս, Կալիֆոռնիայում արդեն հառավոտ է։ Արտյոմ, հետաքրքիր է, միայն Կալիֆոռնիայում են ընտրություններ կայացել։ Ողջույն, Վագն, Կալիֆոռնիայում եւ եւս 6 նահանգներում կայացել են դաշնային, նահանգային եւ մունիցիպալ ընտրություններ, ընդ որում դաշնային ընտրությունները կոնգրեսի եւ սենատի նախնական ընտրություններ են եւ հաղթողներից երկուսը առավելագույն ձայն ստացածները կհանդիպեն արդեն նոեմբերին վերջնական ընտրություններում, սակայն այս պրայմերիզի ցուցանիշները արդեն թույլ են տալիս կռահել, թե ովքեր ավելի շատ շանս ունեն եւ այդ իմաստով կարեւոր է ընդգծել, որ հայկական խմբի գրեթե բոլոր անդամները շատ լավ ցուցանիշներ են արտանագրել։ Հայ լոբիստների բոլոր հավատարիմ թիմակիցները հաղթել են։ Մասնավորապես Ջուդի Չուն 64% է հավաքել, Գրեյս Նապալիտանոն 53%, մեր բարեկամ Բրեդ Շերմանը, ով բազմիցս իրեն դրսևորել է մեզ համար կարևոր հարցերում, 53%, եւ ամենահայաշատ ընտրատարածքից ընտրված Ադամ Շիֆը 60% է հավաքել, ընդ որում հետաքրքիր է, որ նրա մրցակիցների թվում կար նաև հայազգի տեխնատու Ջոնի Նալբանդյանը, արդեն 3-րդ անգամ է իր տեխնատությունը առաջադրում Ադամ Շիֆի դեմ, այս անգամ նա 5-րդ տեղն է զբաղեցրել 6.5% ձայն հավաքելով, եւ նու դժվար չէ կռահել, որ հայերի մեծ մասը փաստորեն գերադասել են ձայն տալ Ադամ Շիֆին, այլ ոչ թե մեր հայրենակցին։ Նյու Ջերսի նահանգից նույնպես լավ լուր ունենք, սենատոր Բոբ Մենենդեսի որդին, ով նույնպես հայամետ քաղաքական գործիչ է, Ռոբերտ Մենենդես կրտսերը, այս անգամ առաջադրել է առաջին անգամ իր տեխնատությունը կոնգրեսական ընտրություններում եւ նախանական ընտրություններում նույնպես հաղթել է։ Այդքան բարենպաստ չէին մեզ համար Կալիֆոռնիայի նահանգային ասամբլեայի ընտրությունները, քանի որ այս անգամ իր տեխնատությունը չի առաջադրել գործող կոնգրեսական Ադրին Նազարյանը, եւ փաստորեն վերջին տասնամյակների ընթացքում առաջին անգամ Կալիֆոռնիայի ասամբլեայում չեն ունենա ոչ մի հայ, թեև ժամանակին երկու հայ ենք անգամ միաժամանակ ունեցել։ Բայց հիշեցնեմ, նախորդ ասամբլեայի ընտրություններին լավ ցուցանիշներ էր արտանագրել Գլենդելի ներկայիս քաղաքապետ Արտաշես Քասախյանը, եւ հույս կա, որ հաջորդ ընտրություններին նա նույնպես կմասնակցի եւ ավելի լավ արդյունք ցուցաբերելով կընտրվի կոնգրեսի անդամ, իսկ Ադրին Նազարյանը փորձելու է իր ուժերը Լոս Անջելեսի քաղաքային ընտրություններում, եւ նա փորձելու է զբաղեցնել այն տեղը, որը այժմ ներկայացնում է Փոլ Գրիգորյանը, նույնպես մեր հայրենակին։ Արդյոք Գլենդելում քաղաքային խորհրդի նոր կազմ են ընտրել, քանի հայ է ընտրվել։ Այո, Գլենդելի քաղաքային խորհրդի 5 անդամներից 3-ը տապուր էին, եւ ըստ էության Գլենդելում, այսպես ասած, համակաղակապետերի մեխանիզմ է գործում, քանի որ 5-ով իրենք միասին են որոշում կայացնում, եւ շատ կարեւոր է ընդգծել, որ այդ 3 թափուր տեղերից 3-ն էլ հայազգի գործիչներ են զբաղեցրել ընտրությունների արդյունքում։ Գրեգ Գրիգորյանը 53% ձայն հավաքելով առաջ անցավ նույնպես մեր հայրենակից Տյուզի Աբաջանից, պաստորեն երկուսն էլ հայ էին այս ընտրատարածքում։ Վրեժ Աղաջանյանը, ով մինչ այդ քաղաքապետ է եղել տարիներ առաջ, նույնպես բազմաթիվ հակառակորդների առաջ է անցել, եւ նրա մրցակիցների թվում էին նաեւ նախկին քաղաքապետ Արան Աջարյանը եւ քաղաքական ակտիվիստ Էլեն Ասատրյանը, մնացածը հայ չէին, եւ հետաքրքիր է, որ մնացածը, որոնց թվում օրինակ լատինական ծագում ունեցող գործիչներ կային, նրանցից երկուսը հայկական ազգանուններ ունեն, քանի որ ամուսնացած են հայերի հետ։ Եվ երրորդ հայկական ընտրատարածքից վրեժ ներեւություն Ռաֆի Մանուկյանն է ընտրվել, նույնպես նախկին քաղաքապետ, որը այլ ընտրանք չուներ, բայց հակառակ դրան նրան հաջողվեց ընտրատարածքներ բերել 14,000 ընտրողների եւ ստացանալ նրանց ձայները։ Այսինքն ակնհայտ է, որ հայազգի այս տեխնատուներին ձայն են տվել ոչ միայն հայ համայնքի ներկայացիչները, այլ նաեւ տեղացիները, անգլոսաքսները, լատինացիները եւ այլը։ Եվ նաև քաղաքային հանձնաժողովի 3 թափուր տեղերից նույնպես 3-ն էլ հայերն են զբաղեցրել։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ 6 ընտրովի պաշտոններից 6-ն էլ այս ընտրություններում հայերի են հասել, ինչը պետք է շատ լավ ցուցանիշ համարենք,
Եթե նկատի ունենանք, որ Գվենդելում հայերը ամենևին էլ մեծամասնություն չեն, այո, նրանք մեծագույն, ամենամեծ համայնքն են, բայց 40%-ից փոքրինչ ավել են, ոչ ավել։ Եվ այսպիսի պատկերը չափազանց կարևոր է։ Փաստորեն գործող քաղաքային խորհրդարանի 5 անդամներից 4-ը լինելու են հայ։ Իսկ նկատի ունենանք, որ Գվենդելը 1 միլիարդ 300 միլիոն դոլար բյուջե ունեցող քաղաք է, եւ փաստորեն մեր հայրենակիցները ազդեցության մեխանիզմներ կունենան այդ գումարները ճիշտ ծախսելու համար, այդ թվում նաեւ այնպես, որ հայ համայնքի շահերը այս ամենում ամենի արդյունքում չտուժեն։ Արդյոք իսկ Գլենդելից բացի այլ քաղաքներում քանի հայ թեկնածուներ կային։ Կալիֆոռնիայի այլ քաղաքներում ևս հայ ազգի թեկնածուներ կային, բայց նրանց հաջողությունները այդքան ակնհայ չեն։ Պասադենայում Տիրան Խանջյանը երկրորդ տեղն է զբաղեցրել 37% ձայն հավաքելով, բայց չի ընտրվել։ Նույնը Բևերլի Հիլզում Շարենա Նազարյանը երկրորդ տեղում է եւ ընդամենը 1% ձայն է պակասել առաջին տեղը զբաղեցնելու համար։ Գարդենա քաղաքում Հարութ Քասախյանը 28% ձայն է հավաքել, չի ընտրվել։ Մանրովիայի քաղաքում էլ Սաշա Զարոյանը 18% է հավաքել, նույնպես չի հաջողվել քաղաքային խորհրդի պատգամավոր ընտրվել։ Բայց ամեն դեպքում այս ընտրությունները վկայում են այն մասին, որ Կալիֆոռնիայում հայ համայնքի դիրքերը շարունակում են համրապնդվել։ Շնորհակալություն, Արտյոմ։